Բարև ձեզ, սիրելի հանդիսատես։ Այսօր զրուցելու ենք Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ազգային Ակադեմիայի Հնագիտության և Ազգագրության Ինստիտուտի փոխտնօրեն, բանասիրական գիտությունների թեկնածու Տորկ Դալալյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Դալալյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ չեք մերժել մեր հրավերը։ Ես եմ շնորհակալ ձեր հրավերի համար։ Մի քանի բառով իհարկե հնարավոր չէ նկարագրել այն մեծ դերը, որ ունի արդեն 80-ամյա Գիտությունների Ազգային Ակադեմիան Հայաստանի Հանրապետության կայացման և գրագետ հասարակություն ձևավորելու գործընթացում։ Եվ շատ կուզենայի նշել, որ մեր ազգային ինքնագիտակցության պահպանման և զարգացման գործում անփոխարինելի է հենց Հնագիտության և Ազգագրության Ինստիտուտի դերը։ Եվ միայն հիացմունքի է շատ մեծ հիացմունքի արժանի այն փայլուն գիտնականների տքնաջան և անդուլ գործնեությունը, որ անում են, որ տարիներ շարունակ այս ինստիտուտը վարում է։ Եվ ես շատ կուզենայի, որ դուք ներկայացնեիք այս շատ լուրջ օրերի համատեքստում, անգամ ողբերգական մեր ազգի և պետության համար օրերի համատեքստում, ձեր անելիքների, ձեր ինստիտուտի անելիքների առաջնահերթությունները։ Շնորհակալություն հարցի համար և գնահատանքի համար։ Իսկապես մեր երկիրը, մեր պետությունը և մեր ժողովուրդը կարիք ունեն ինքնությունների վերաձևակերպման և ուսումնասիրման գիտական հենքի վրա, նկատի ունեմ, և մենք կարիք ունենք մեր իրական ինքնությունների գիտակցման, այսինքն ունենալով հարուստ պատմություն և հարուստ մշակույթ, մենք ի տարբերություն մեր որոշ հարևանների կարիք չունենք ինքնությունների կեղծման կամ ինքնությունների, նոր ինքնությունների կառուցման, այլ մեզ մնում է միայն հետազոտել եղածը, այն ինչ որ մենք ունենք, ինչ որ դարերով որպես պաշար կուտակել ենք, և ինչ որ ստեղծել են մեր նախնիները դարերով, մենք կարիք ունենք այդ ամենի բազմակողմանի հետազոտման, ուսումնասիրման և պարզապես նորովի մեկնաբանման, վերաձևակերպման, այսինքն մենք կարիք ունենք առողջ ինքնություն վերաձևակերպելու, որպեսզի գնանք առաջ, որպեսզի ունենանք զարգացում, որպեսզի մեր պետությունը կատարելագործվի, զարգանա, մեր հասարակությունը նույնպես զարգանա և միևնույն ժամանակ ինտեգրված լինի համաշխարհային բոլոր առաջընթացներին, նորություններին և այլն, բայց նաև չհրաժարվի իր արմատներից, լինի հենված իր արմատների, իր պատմության, իր մշակույթի վրա։ Այս առումով Հնագիտության և Ազգագրության ինստիտուտը մեծ դեր է խաղացել, ինչպես խորհրդային շրջանում, այնպես էլ անկախության տարիներին շարունակել է իր առաքելությունը։ Մեր հնագետները, ազգագրագետները, բանագետները, մշակութաբանները տարբեր հետազոտություններով խորամուխ են եղել մեր ժողովրդի մշակույթի պատմության զանազան խնդիրների ուսումնասիրման մեջ, և այդ ամենի հանրագումարը, այդ բոլոր գիտական արդյունքների ամբողջությունը հենց իրականում հանդես է գալիս որպես մեր արդի ինքնության 21-րդ դարում հայ ժողովրդի ինքնության վերաձևակերպված այդ բանաձևի տարբեր մասնիկներ և շերտեր։ Այո, մի շատ ցավալի բան պիտի բարձրաձայնեմ, հազարամյակներ շարունակ մեծ հայքի, հայոց աշխարհի, հայկական լեռնաշխարհի 15 աշխարհները անընդհատ ստեղծել են, ձևավորել են իրենց տարազները, իրենց սովորույթները, իրենց գունագեղ ավանդույթները, իրենց բարբառները և այսպես զարդարել են և զարգեցրել են հայոց աշխարհը, իսկ ահա 20-21-րդ, կարծես թե լուսավորյալ, արդեն չակերտավոր պետք է ասենք դարերում, բարբերաբար կորցնում ենք մեր տարածքները և այդ տարածքների հետ նաև շատ թանկ և շատ կարևոր ինքնության շերտեր։ Ինչ եք կարծում, ինչ ուղղություններով պետք է ավելի շատ աշխատի Հնագիտության և Ազգագրության Ինստիտուտը և հատկապես ձեր բաժինը,
որպեսզի կարողանանք այդ ամենը պահպանել գոնե տեսական մակարդակում։ Դուք շատ ճիշտ նկատեցիք, որ ինքնությունը ինքը անկախտելիորեն կապված է տարածքի, տարածաշրջանի, ազգագավառների հետ եւ պատահական չէ, որ երկար տարիներ ինստիտուտի թե ազգագրական, թե բանահյուսական, թե հնագիտական ուսումնասիրությունները հրատարակվել են շատ հաջող ըստ ազգագավառների։ Այսինքն, որպես ուսումնասիրման տարածք ընտրվել է որևէ պատմաշխարհագրական գոտի եւ տվյալ հետազոտողը, բանագետը կամ ազգագրագետը կամ հնագետը փորձել են ամբողջացնել հենց այդ տարածաշրջանի դիցուկ բանահյուսությունը կամ ազգագրությունը։ Եվ բոլոր այդ ազգագավառների ամբողջությունը որպես մի խճանկար կազմում է հենց մեր մեծ հայրենիքի ընդհանուր պատկերը, մեծ հայքի պատմական Հայաստանի ընդհանուր պատկերը։ Այսինքն, եթե մենք խոսում ենք հայ ինքնության մասին եւ անտեսում ենք այդ մեր պատմական հայրենիքի որևէ մի հատվածը, ինչ որ մի բան պակաս է մնում, ինչ որ մի բան թերի է մնում, եւ ամբողջական պատկերի համար, ինչպես որ խճանկարի տարբեր կտորները հավաքելով ունենում ենք ամբողջական պատկերը, ահա դրա համար մենք կարիք ունենք մեր պատմական հայրենիքի բոլոր հատվածների համակողմանի ուսումնասիրման։ Ցավոք սրտի, ինչպես դուք նշեցիք, մենք դարերի ընթացքում միշտ կորցրել ենք եւ այսօր ունենք այն, ինչ ունենք։ Մոտ 30,000 քառակուսի կիլոմետր, որը պարփակված է սահմաններով իր Հայաստանի 4 հարևանների հետ, ընդ որում սահմաններից շատերը փակ են, Հայաստանը կարելի ասել մասնակի շրջափակման մեջ է այսօր էլ։ Եվ այս ամենը իհարկե ազդում է թե երկրի զարգացման վրա, թե գիտության զարգացման վրա, որովհետև ի վերջո գիտնականներն էլ, գիտաշխատողներն էլ մարդիկ են, ապրում են տվյալ երկրում, պետության մեջ, ստանում են աշխատավարձ եւ այդ ամենը անմիջականորեն կապված է նաեւ տնտեսական զարգացման հետ, տնտեսության վիճակի հետ, ինչը բնականաբար դրականորեն չի անդրադառնում գիտնականների, գիտաշխատողների, կենսակերպի, կենսամակարդակի վրա։ Բայց մենք այս ամենը ոչ թե մոռանում ենք, այլ փորձում ենք այս ամենի մասին չմտածել, երբ որ զբաղվում ենք գիտությամբ, որովհետև ի վերջո գիտնականի առաքելությունը իր ժողովրդի ոգին վար պահելն է։ Եվ գիտնականը այդ ամենը անում է հանուն գաղափարի, հանուն այն մտայնության, որ ապագան ավելի լավ է լինելու, քան ներկան։ Եվ անցյալի փառավոր իրողություններ ուսումնասիրելը նաև այդ արժեքն ունի, որ մենք հիմք ենք ստեղծում ապագա զարգացման համար։ Ուստի, ինչպես ասացի, Հայաստանի բոլոր պատմական երկրամասերի ուսումնասիրությունը խիստ կարևոր է, մանավանդ որ այն ժողովուրդը, որը հիմա ապրում է Հայաստանի Հանրապետության տարածքում, ըստ էության ժառանգորդն է պատմական Հայաստանի տարբեր ազգագավառների երկրամասերի բնակչության, որը մեկտեղվել, եկել, հավաքվել այս մի կտոր հողի վրա, բայց տարբեր ձևերով շարունակում է տեղական հին ավանդույթները, որոնք շատ դեպքերում միահյուսվել են նորերի հետ, տարբեր ազգագավառներից եկած ավանդույթները եւ այդ պատմական հիշողությունը սեր տաճել է, միմյանց հետ միահյուսվել է եւ դա է, որ ստեղծում է հայոց ժամանակակից ինքնությունը։ Այո։ Հիմա խոսենք մեր ամենաթարմ կորստի մասին, Արցախի մասին։ Նախ շատ կուզենայի լսել ձեր կարծիքը, ձեր գիտական կարծիքը Արցախ եւ Ղարաբաղ բարերի ստուգաբանության մասին, որտեղ շատ չարչարկված է այս հարցը եւ շատ գիտականությունից զուրկ նաեւ կարծիքներ են հրապարակվում եւ հասնում հասարակությանը։ Դրա համար շատ կուզենայի ձեր կարծիքը այս մասին լսել եւ նաեւ մի քիչ խոսել այն մասին, որ Արցախի ժողովուրդը զրկված արդեն իր ազգագրական միջավայրից, այսօր կանգնել է բարբարի ավանդույթների, իր ազգագրական կերպի կորստյան վտանգի առջև, եւ ինչ ուղություններով պետք է աշխատի ձեր ինստիտուտը, որպեսզի կարողանա եւ բարբարը պահպանել,
գոնե այս կենցաղ բարբարի եւ բանահյուսության կենցաղավարման շարունակությունը ապահովել ինչ որ մի ձևով Շատ արդիական եւ ցավոտ հարց եք տալիս, որին իհարկե համապարփակ եւ վերջնականորեն պատասխանելը շատ դժվար է մեկ հարցազրույցի սահմաններում։ Նախ սկսեմ վերջից, ձեր հարցի երկրորդ մասից։ Մեր ինստիտուտում կատարվում են հետազոտություններ, որոնք վերաբերում են Արցախի պատմամշակութային ժառանգության տարբեր խնդիրներին, ընդ որում կան թե հնագիտական ուսումնասիրություններ, ասեմ, որ հենց Տիգրանակերտի բեղումները կատարվել են մեր ինստիտուտի մասնագետների ջանքերով, եւ այժմ նախապատրաստվում է այդ մենագրությունը։ Մենք ինստիտուտում ունենք առանձին խումբ, որը կոչվում է Արցախի պատմամշակութային ժառանգության ուսումնասիրման խումբ, եւ նաեւ նոր ծրագրերի նախագծեր են առաջիկաշվել, ըստ որոնց պետք է ուսումնասիրվի Արցախից տեղահանված բնակչության սոցիալ մշակութային այս տեղաշարժերի հետ կապված իրավիճակը։ Նաև որպես բանագետ կարող եմ ասել, որ մեր բաժինը, բանագիտության բաժինը ինտենսիվորեն զբաղվում է Արցախի բանահյուսության ուսումնասիրությամբ, ընդ որում այս աշխատանքը բաղկացած է մի քանի շերտերից։ Նախ մեր գերագույն խնդիրն է, որը մենք մեծ մասամբ արդեն կատարել ենք անցյալ տարվա ընթացքում, փոքրիկ խմբով ցուցակագրել ենք ինստիտուտի արխիվում պահվող Արցախից գրառված բոլոր բանահյուսական նյութերի ցանկ ենք կազմել ամբողջական, ըստ ժանրերի, ըստ տարիների, ըստ բանահավաքների եւ ըստ բանասացների։ Սա հսկայական աշխատանք էր, որը մեզանից գրեթե 1 տարվա տքնաջան ուսումնասիրություն պահանջեց, եւ մի քանի հոգով այս գործը կարողացանք գլուխ բերել։ Երկրորդ փուլը այս աշխատանքի ենթադրում է այդ բանահյուսական նյութի ուսումնասիրություն, ուսումնասիրություն համեմատական մեթոդներով եւ բանագիտական մեթոդներով, իսկ այնուհետեւ նաեւ հրատարակում, ընդ որում հրատարակում ասելով նկատի ունեմ ոչ միայն տեքստերի ժողովածուների կազմում, այլև դրանց գիտական մեկնաբանում եւ վերլուծություն բանագիտության վերջին նվաճումների հիման վրա։ Մենք ուրեմն մի նախագիծ ենք առաջքաշել, որը հուսով ենք կհաստատվի եւ այն ի վիճակի կլինենք իրագործելու կրկին մեր բաժնի ուժերով։ Նպատակն է օտար լեզվով հրատարակել Արցախի բանահյուսության վերաբերող մի ժողովածու, որը իհարկե իդեալական տարբերակում լույս կտեսնի դրսում, արևմուտքում, անգլերեն լեզվով, բայց միևնույն ժամանակ պարտադիր պետք է լինեն զուգահեռ բարբարով տեքստերը, կողքը, եւ իհարկե մեկնաբանությունները, ծանոթագրությունները մեծ առաջաբանով։ Սա ընդհանուր մեր աշխատանքների մասին, որոնք վերաբերում են Արցախին եւ Արցախի հարուստ մշակութային ժառանգությանը։ Ինչ վերաբերում է ձեր հարցի առաջին մասին, ապա այստեղ կարող եմ ասել, որ Ղարաբաղ եւ Արցախ անունները երկուսն էլ իհարկե զուգահեռ գործածվել են եւ գործածվում են, եւ նաեւ հոդվածներ կան հրատարակված, ուսումնասիրություններ այս տեղանունների առնչությամբ։ Ես ինքս նույնպես որպես լեզվաբան զբաղվել եմ այս տեղանունների ուսումնասիրությամբ։ Ղարաբաղ տեղանվան վերաբերյալ իհարկե բոլորին հայտնի է, որ այն թուրքական ծագում ունի եւ թուրքերեն բառացիորեն նշանակում է Սև այգի, եւ այստեղ իհարկե անիմաստ են այն ոչ գիտական մեկնաբանությունները, որոնք փորձում են այլ բացատրություն տալ, բաղը բացատրել ինչ-որ հնդեվրոպական արմատով կամ ղարան, որովհետեւ այստեղ միանշանակ է, բոլոր լուրջ լեզվաբանները այստեղ որևէ կասկած չունեն,
Եվ այս մերձ գիտական տեսակետները իրականում հայտնել են ոչ լեզվաբանները, որոնք այլ մեթոդներով են փորձել վերլուծել այս տեղանունը, ամեն դեպքում ինքը ուշ տեղանուն է։ Հիշատակվում է, եթե չեմ սխալվում, 16-րդ կամ 17-րդ դարից, եւ պատահական չէ, որ թուրքերենը, որովհետեւ այդ ժամանակ արդեն թուրքական ազդեցությունը մեծ էր, Արցախի տարածաշրջանը մերթ պարսկական իշխանության տիրապետության տակ էր, նույնիսկ անկախ մելիքությունների ժամանակաշրջանում այդ ազդեցությունները բավականին շատ էին եւ Սեֆյան Պարսկաստանի կողմից եւ Օսմանյան կայսրության կողմից, այսինքն այստեղ որևէ պատահական կամ զարմանալի բան չկա եւ դրանից պետք չէ ամաչել, դա շատ նորմալ է, բայց մենք ունենք տարածաշրջանի հին բնիկ անվանումը Արցախ, որը այնքան հին է, որ նույնիսկ դրա միանշանակ ստուգաբանությունը, բացատրությունը շատ դժվար է այսօր տալ, բայց դա եւս տրամաբանական եւ նորմալ է, որովհետեւ հին տեղանունները սովորաբար շատ դժվար են ստուգաբանվում, որպես օրինակ կարող եմ նշել բազմաթիվ նահանգների անուններ, մեծ հայքի աշխարհների անուններ, ինչպես Աղձնիկ, Սյունիկ եւ այլն, այս բոլոր տեղանունները միանշանակ բացատրություն չունեն, եթե փորձենք բացատրել արմատի ճշգրիտ նշանակությունը, բայց կազմությամբ դրանք ակնհայտորեն հայաշունչ, հայակազմ տեղանուններ են, հայկական գրափարյան ընդվորում, եւ շատ դեպքերում նախագրափարյան, վաղնջահայերենին բնորոշ վերջածանցներով, իսկ արմատների առնչությամբ ասում եմ, երբեմն այդ արմատները կարող են այնքան հին լինել, որ այլևս դրանց նշանակությունը մեր ժամանակակից լեզվում կորսված լինի, բայց զուգահեռները կան, բարբարային տարբերակները կան, կոնկրետ Արցախ տեղանվան պարագայում ինձ անձամբ ավելի հավանական է թվում այն տեսակետը, որ առավել հին տարբերակը պետք է լիներ Արձախ ձեյով, ինչ որ մենք ունենք վկայված դեռևս 5-րդ դարից Փավստոս Բյուզանդի պատմության մեջ, այստեղ է, որ առաջին անգամ հիշատակվում է Արցախ աշխարհը, հենց Արձախ ձևով, եւ ակնհայտորեն այստեղ ախը վերջածանց է, որը շատ հաճախ հանդիպում է հայկական այլ տեղաններում, իսկ Արձարմատը ունի մի քանի մեկնաբանություն, եղել է տեսակետ, որ այն կապված է Արձան քար բարի հետ, սակայն ես ուսումնասիրելով հայերենի առնչությունները հարևան ժողովուրդների, մասնավորապես Կովկասյան լեզուների հետ, եկել եմ այն լեզվաբանական եզրակացության, որ Արձարմատը հայերենի նույնպես հնում ավելի լայն նշանակություն է ունեցել, եւ բացի ժայռ, ապարաշ, քար, արձան բառից, այն ուղղակի նաեւ նշանակել է բնություն, եւ ըստ երևույթին Արձախ տեղանունը հենց այդ հնագույն վաղնջահայերենի ժամանակաշրջանից է գալիս, քանի որ այս երկրամասը, ինչպես բոլորս գիտենք, հարուստ է իր անտառներով եւ անտառախիտ լեռներով, այո, Արձախ ասելով վաղնջահայերը հասկացել են հենց այդ բնության տված հրաշալիքներ, այդ պարգևը, բնական պարգևը, եւ հենց այդ արմատով են բնորոշել այս երկրամասը։ Իհարկե սա վարկածներից մեկն է, որը ինձ առավել հավանական է թվում, բայց ամեն դեպքում անունը ինքը հայաշունչ, հայակազմ անուն է, այո, հայերեն վերջածանցով, որը ունի նաև ենթաշերտային զուգահեռներ բազմաթիվ։ Նայեք, պարոն Նալալյան, մի շատ հետաքրքիր այսպես դիտարկում ես ունեմ, ես ինձ իհարկե բանագետ չեմ համարում, ժամանակին պաշտպանել եմ բանահյուսությունից, բայց դա շատ կարճ ժամանակ է տևել, որ ես ուսումնասիրել եմ, աշխատել եմ այդ ուղությամբ, այնուամենայնիվ, քանի որ ես ապրել եմ այդ տեղանքում, եւ շատ հետաքրքիր փաստեր կան, Ղարաբաղի մասին է խոսքս, բնական է, պարզ է, բոլորին էլ հայտնի է, որ դա հաստատ հայկական անվանում չէ, բայց պարսկերենի եւ թուրքերենի այս վեճում ես ունեմ մի շատ հետաքրքիր դիտարկում, նայեք, մեր այն գյուղում, որտեղ ես եմ ապրել, Կողքին կար մի գյուղ, որտեղ ես մեծացել եմ, նաեւ իմ մանկությունն անցել, այդ գյուղի անունը պարսկերեն Ղզղալա էր,
Հայերեն Բերթաշեն էր։ Այսինքն գյուղացիների հին տարեց գյուղացիները Բերթաշեն գիտեին։ Սովետական ժամանակ բոլոր իրենց անվանում էին Ղզղալա։ Այս գյուղը թուրքերը անվանում էին Կարաքենդ։ Եվ այս գյուղում կար մի շատ հայտնի Բերթ, որը կոչվում էր Աղջկա Բերթ։ Անգամ Աղջկա Բերթ ոչ պաշտոնական անունն էին ասում իրենք իրենց գյուղացիները։ Ահա այս գյուղը, որ Ղզղալա էր պարսկերեն, այսինքն Աղջկա Բերթ։ Իսկ թուրքերը ասում էին Կարաքենդ։ Ուս այնքան տիպական է այս Ղարաբաղի համար, որովհետև Ղալաբաղ, ես իմ հոր բանայուսական նյութերում ինքը մեծերից լսել է նաև, որ սա Ղարաբաղ չի, այլ Ղալաբաղ է, այսինքն բարձր այգի, այսինքն կրեպոստ է Ղալան, բան, Բերթ, ամրոց, Բերթ, այսինքն բարձր ամրոցատիպ այգի, և որովհետև շատ անտառներով, ինչպես դուք ասացիք, կանաչառատ էր, և նաև բարձր էր շատ, քանի որ մեծ մասը Լեռնային Ղարաբաղը ամբողջովին բարձր է։ Դրա համար ես սկսել եմ մտածել, արդյոք իրոք սա հենց Ղալաբաղը չէ, որ թուրքերը վերանվանել են Ղարաբաղ։ Ու մի խոսքով, սա իհարկե ընդամենը իմ դիտարկումներով, քանի որ իրոք իմ աչքի առաջ այդ Ղզղալան, որ Բերթաշեն էր կամ Աղջկա Բերթ, դարձել է Կարաքենդ, որ Սևի հետ ոչ մի կապ չունի այդ գյուղը, բացարձակ, այդ ժայռը շեկ է, այսինքն ունի բաց դարձնագույն գույն, և գյուղն էլ շատ գեղեցիկ և կանաչ գյուղ է բլրի լանջին, սարի լանջին, և սա ոչ մի բացարձակ սևության հետ ոչ մի կապ չունի, ինչպես նաև Ղարաբաղը, ինչու պիտի սև։ Մի խոսքով, ամեն դեպքում… Տեսակետներից մեկը այն է, որ քանի որ անտառոտ լեռներ են և արևը քիչ է ընկել այդ անտառի բացատներում, ծովերում և այլն, այսինքն թուրքերեն սև այգի ասելով, իհարկե բաղ բառ ինքը թուրքերեն չէ, պարսկական ծագում ունի, իրանական, բայց թուրքերը փոխարել են, ամեն դեպքում թուրքերեն Ղարաբաղ բառացիորեն ստացվում է սև այգի, սա այն իմաստով, որ արևը քիչ են գնում այդ ծառերի, այդ ձորերի արանքում մեջտեղը, բայց նաև այստեղ ունենք մենք մյուս հարևան տեղանունը Ղարադաղ, որը Արաքսի մյուս ափին է ընկած և բառացիորեն թուրքերեն նշանակում է սև լեռ կամ սև լեռներ, և այստեղ էլ մենք ունենք այս տեղանվան պատմական տարբերակը, պարսկերեն իհարկե սա մեծ հայքի պարսպատունիկ գավառն է, որը մտել է վասպուրականի կազմի մեջ, բայց պարսպատունիկ հենց բառացիորեն նշանակում է Պարսկաստանի սահմանի մոտ, այսինքն ինքը սահմանակալ այսպես գավառի դեր է խաղացել, իսկ պարսկերեն հնուցի վեր թե գավառը, թե լեռները, որոնք գտնում են այդ գավառում, կոչվում են սիահ քուղ, որը պարսկերեն բառացի նշանակում է սև լեռ։ Այսինքն թուրքերը գալով 11, 12, 13-րդ դարերում պարզապես իրանական այդ տեղանունը թարգմանել են իրենց լեզվով։ Այո, ամեն դեպքում սա իհարկե մի ուրիշ աշխարհ է և շատ հետաքրքիր աշխարհ է։ Գիտեք, ինչ նաև կուզենայի, ինչի մասին նաև կուզենայի, որ մենք խոսեինք, այնպիսի մի ալիք է գնում աշխարհում համաշխարհայնացման, այսպես համամարդկային անվան տակ ամեն ինչ համահարթելու, որ մեկ-մեկ սկսում ես մտածել, արդյոք այս մեծ այսպես ալիքի մեջ, այսինքն մի ուրիշ կողմից փորձենք նայել սրան, ճիշտ է արդյոք մեր ինքնատիպությունը, այսպես շեշտ դնել մեր ինքնատիպության, մեր ազգային արժեքների, մեր ազգային ավանդույթների այսպիսի ցայտուն պաշտպանության մեջ, թե տրվել այդ համաշխարհայնացման հոսանքին և ապրել ինչպես մարդ։ Ինչ եք կարծում, ուղղակի ձեր կարծիքը կուզենայի իմանա։ Շատ բնական և մարդկային հարց եք տալիս, որ անկասկած շատերի գլխում է ծագում, շատերն են այդ մասին մտածում, շատերը իրենց զավակների ապագայի մասին մտածելիս այդ հարցն են ուղում իրենք իրենց և իրենց հարազատներին, ընտանիքի անդամներին, շատերը արտագաղթելով այդ արդարացումն են փորձում գտնել իրենց համար։ Անկասկած սա մի միտք է, որ գրեթե բոլորի մտքում ծագել է և գրեթե բոլորը մտածել են այդ մասին։ Այստեղ իհարկե շատ հաճախ ամեն մարդ ունի իր անհատական մոտեցումը, իր անհատական ընտրությունը, բայց ես կարծում եմ, որ իրականում այս երկու երևույթները իրար հակադիր չեն, նկատի ունեմ
համաշխարհայնացումը, գլոբալիզացիան եւ ազգայինը մեր տեղականը, բնիկը պետք չէ իրար հակադրել։ Եվ ես կարծում եմ, որ այն պետություններն են հաջողում, որոնք համաշխարհայնացումը հիմնում են, հենում են ազգայինի վրա։ Իհարկե սա բարդ բան եմ ասում, որովհետև Հայաստանի Հանրապետության նման փոքր երկիրը շատ քիչ հնարավորություններ ունի մեծ աշխարհի մեջ ինտեգրվելու համար։ Պատկերացրեք, ամբողջ աշխարհի բնակչությունը մի քանի միլիարդ, եւ Հայաստանի Հանրապետությունը այսօր հազիվ 3 միլիոն։ Անհամեմատելի մեծություններ են, բայց եթե մենք հաջողենք համաշխարհայնացման այս գործընթացում պահել եւ վերաձևակերպել մեր ազգայինը, մենք կունենանք կենսունակ հասարակություն եւ կենսունակ պետություն։ Ընդ որում, պահել ազգայինը չի նշանակում կարճած մնալ հնացած սովորույթներից, տեսակետներից եւ ավանդույթներից։ Ոչ, ընդհակառակը, պահելու համար հարկավոր է դրանք վերաձևակերպել։ Եվ այստեղ կրկին վերադառնում ենք այն մտքին, որ ես հարցազրույցի ամենասկզբում նշեցի, որ մեզ պետք է ինքնության վերաձևակերպում։ Եվ այդ ամենը պետք է հիմնված լինի գիտական հետազոտությունների վրա, լուրջ ուսումնասիրությունների վրա, որոնք հաշվի կառնեն համաշխարհային միջազգային գիտության բոլոր նվաճումները, բայց միևնույն ժամանակ կհիմնվեն մեր գիտական ավանդների վրա։ Եթե մենք կարողանանք պահել այս ոսկե միջինը, տուրք չտալ ծայրահեղություններին, ոչ մի ծայրահեղությանը, ոչ էլ մյուս, մենք անկասկած կհաջողենք, կզարգանանք, կշատանանք եւ կուժեղանանք, կհզորանանք։ Կարծում եմ սա է բանաձևը, բանաձևը սա է, իմ կարծիքով։ Այո, դա Աստված։ Եվ հաշվի առնելով ձեր մասնագիտական հետաքրքրությունների շատ լայն շրջանակը, ես համոզված եմ, որ դուք ունեք հայի տեսակի այսպես հրաշալի պատկերացում, ինչպիսին է հայը ըստ բանահյուսական, մեր բանահյուսական եւ ազգագրական նյութերի, այ հայի նկարագիրը դուք ինչպես կարող եք մի քանի բառով ներկայացնել, հայը ինչպիսին է իր բանահյուսության մեջ։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս, եւ այ նոր մտածեցի ես, որ թերևս լրջորեն ոչ ոք այս հարցը չի ուսումնասիրել։ Այսինքն մենք չունենք ուսումնասիրություններ, մենք օրինակ ունենք հետազոտություններ հայի կերպարը գրականության մեջ, օտաժողովուրդների գրական ստեղծագործություններում եւ այլն, կամ արվեստում եւ այլն։ Մեծամտություն չհամարեք, բայց քանի տարի ես մտածում եմ այդ ուղությամբ, որ արժե աշխատանք գրել հայի նկարագիրը ըստ բանահյուսական նյութերի։ Այո, ընդհանրապես, եթե ինձ հիշողությունը չի դավաճանում, մեր հայ բանագիտության մեջ երբեք նման աշխատանք չի կատարվել, որը միտված կլիներ ուսումնասիրելու ոչ միայն հայի, այլև ընդհանրապես որևէ ժողովրդի կերպարը բանահյուսության մեջ։ Վերջերս որոշ հոդվածներ լույս տեսան մեզանում ֆրանգի կերպարը էպոսում, ֆրանգի հարկի ասելով նկատի ունենք ոչ թե ֆրանսիացու, այլ եվրոպացին, հա, ինչու ունենք մեր բանահյուսության մեջ։ Ամեն դեպքում սա իհարկե շատ հետաքրքիր եւ խորը թեմա է, եւ լրջորեն իրականացնելու դեպքում այն կարող է նաեւ լավ գաղափարներ, լավ մտքեր տալ մեր հետագա այս ինքնության վերաձևակերպման, վերակերպման գործում։ Իհարկե այստեղ պետք չէ ընկնել ազգայինականության եւ այս նեղմտության թակարդի մեջ, բայց եթե մոտավոր փորձեմ պատասխանել, այսպես առանց որևէ գիտական հետազոտության եւ առանց լուրջ ուսումնասիրության, փորձեմ պարզապես գիտնականի բնազդով եւ այսպես մոտավոր ենթագիտակցական ծանոթությամբ պատասխանել ձեր հարցին, հիմնվելով իհարկե բանահյուսական տարբեր ժանրերի վրա եւ էպոսի եւ հեքիաթի եւ ավանդազրույցների եւ բանաձևային բանահյուսության,
Հայ կերպարը մեզանում ընկալվում է որպես արդար, առաքինի, հոգևոր մարդ, որը կարճած է իր բնաշխարին, իր հողին, իր երկրին, Եվ թյուրիմացաբար ի դեպ սա փակագծերի մեջ որոշ ժողովուրդների պատկերացումներում հայը վաճառական է, կամ թափառական է, բանդուղտ է, իրականում եթե խորությամբ նայենք մեր բանահյուսությունը, այս վաճառականի, թափառականի կերպարները շատ անցողիկ են։ Հայը շինական է, շինական է կառչած իր երկրին, իր հողին։ Եվ ինչպես ասացի, արդար, քրտինքով, վաստակող քարից հաց քամող, այս արտահայտությունը հիմա շատ է քննադատվում, քննարկվում եւ այլն, բայց բանալի։ Այս իրողություն է։ Այդպես է ամեն դեպքում, մեր պատկերացումը այդպես է։ Եվ մի հետաքրքիր բան ասեմ ձեր հարցի հետ կապված, օրինակ բանահյուսական տարբեր պատկերացումներ կան կենթանիների եւ թռչունների մասին, ինչպես են նրանք առաջացել կամ ինչ հավատալիքներ կան կապված նրանց կերպարների հետ, երկու կենթանի է հիմա միտքս գալիս, որոնք ասոցացվում են, նույնացվում են հայի հետ, մեկը կարծեմ Լիսիցյանի գրառումներում եւ Լալայանի, նաեւ Լալայանի ասում է, որ լորտուն այո ինքը հայ է, այո, եւ որոշ բարբարներում կոչվում է լոկ, այո, բայց հետաքրքիր է, որ դա այնոցն է, որը թունավոր չէ։ Այո։ Նա տարածքի պահապանն է եւ տան բախտ, այսինքն այն մարդիկ, որոնք գյուղական իրենց տներում ունեցել են լորտու կամ լոկ, այդ բարբարով ասված, նրանք բախտավոր են համարվել, տան դովլատն է դա եղել։ Տան հարստությունը, բարգավաճումը, զարգացումը կապված է եղել այդ կենթանու հետ։ Այո։ Եվ ասել են, որ նա հայ է եւ նա թշնամի է մյուս տեսակի օծերին, այսինքն նա այդ տունը պաշտպանում է մյուս թունավոր օծերից։ Եվ մյուս կերպարը, որը շատ բնորոշ է եւ շատ տիպական է հայերին եւ հայ բանահյուսական պատկերացումներին, կրկին նա ըստ էության համարվել է հայ, Արագիլն է։ Արագիլը ինքը արդեն անուն է, անվանումը շատ հին է, և այստեղ լեզվաբանական խորը վերլուծությունները կարող են սերտորեն միահյուսվել բանահյուսական պատկերացումներին, Արագիլը ինքը համարվել է մարդ, հայ մարդ, որը ձմռանը, երբ որ չվում է տաք երկրներ, այնտեղ ազատվում է իր փետրե հանդերցանքից, այսինքն փոխակերպվում է մարդու, Եվ այդտեղ ինքն ունի իր հողը, տունը, ընտանիքը, այգին, իսկ հետո, երբ որ ժամանակը անցնում է, նորից փետրավորվում է եւ վերադառնում է Հայաստան։ Բայց ինչն է հետաքրքիր, որ վերադառնում է միշտ նույն բույնը, որը ինքը թողել է հեռանալիս, այսինքն ինքը կապված է իր հողին, իր այս կարող ենք ասել միգրացիայով կամ գաղթով կամ ինչ տերմինք ուզեք ասեք ժամանակակից, նա մնացել է կապված իր տարածքի, իր հողի հետ։ Շատ շնորհակալ եմ ձեզ շատ հետաքրքիր զրույցի համար, պարոն Դալալյան, կարծում եմ հանդիպումներ էլի կունենանք, առաջիկա հանդիպումների մեծ հույսով եմ ես ձեզ հրաժեշտ տալիս և շատ-շատ թեմաներ կան, որ կուզենայի ձեզ հետ քննարկել։ Շնորհակալ եմ, շատ։ Ես եմ շատ շնորհակալ։ Լավ մնացեք և շարունակեք ձեր շատ հայանպաստ և շատ բարի գործը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ստեսություն։ Ստեսություն։ Հաջողություն։